Թանգարանների միջազգային օրվա կապակցությամբ Ստեփանավանի քաղաքապետի աշխատասենյակ էին հրավիրվել Ստեփանավանում գործող թանգարանների տնօրենները եւ աշխատագիցներ։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը շնորհավորեց ներկաներին օրվա կապակցությամբ եւ հանձնեց շնորհավորագրեր եւ նվերներ։ Ստեփանավանի Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանի տնօրեն Գարիկ Սուքիասյանը նշեց, որ թանգարանում մի շարք վերանորոգման աշխատանքներ են կատարվել եւ ամեն բան արվում է, որպեսզի թանգարանը լավագույնս պահպանվի։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանն էլ նշեց, որ Ստեփանավանի պատմությունը, Ստեփանավանցու կենցաղը, անցյալն ու ներկան լավագույնս արտացոլված են Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանում, որը մշտապես քաղաքի համար եղել է հարազատ վայր ու այցեքարտ։ Այս աշխատակազմը, որին վստահված է այս գործը, խնամքով պահպանում ու հասարակությանն է ներկայացնում Շահումյանին ու Ստեփանավանը, ինչը հաճելի, բայց եւ խիստ պատասխանատու է։ Ուրախությամբ պետք է արձանագրենք, որ դուք դա պատվով եք կատարում, ասաց Ղարաքեշյանը։ Այսօր բոլորիս առջև ծառացած է մեկ գլխավոր խնդիր՝ լավագույնս պահպանել մեզ հասած ժառանգությունը։ Այս տուն թանգարանը արժեք է, որը սերունդներին փոխանցելու պարտքն ու պատասխանատվությունը վստահված են բոլորիս։ Շնորհավորելով թանգարանների միջազգային օրվա արտիվ Ստեփան Շահումյանի անվան տուն թանգարանի աշխատակիցներին, քաղաքապետը մաղթեց հաջողություններ ու բարօրություն։ Իսկ ահա Ստեփանավանի նորաբաց Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանը քաղաքապետի խոսքով քաղաքի նոր այցեքարտն է։ Քաղաքապետը նշեց, որ շատ կարճ ժամանակ առաջ Մշակույթի պալատի տնօրինության ջանքերով նույն հարկի տակ Ստեփանավանցիների սառչև իր դռները բացեց Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարանը, որը արդեն դարձել է մեր քաղաքի յուրօրինակ այցեքարտերից մեկը և ամփոփում է մեր համակարգացու տաղանդն ու անցած ճանապարհը։ Մշակույթի պալատի սրահներից մեկը թանգարանի վերածելու գաղափարը քաղաքապետարանի կողմից ուրախությամբ ընդունվեց և հիմա հպարտությամբ կարող ենք արձանագրել, որ այդ հարկի տակ զարմանք ու հիացմունք է ապրում յուրաքանչյուր մարդ, լինի տեղացի թե հյուր, նշեց քաղաքապետը։ Նրա խոսքով, առանց արվեստի վաստակավոր գործիչներից մեզ հասած ժառանգության մենք չենք կարող ճիշտ դիմագիծ ունենալ, ուստի դրա պահպանությունը և հասարակությանը ներկայացնելը մեր սուրբ պարտականությունն է։ Շնորհավորելով Մշակույթի պալատի ողջ անձնակազմին, քաղաքապետը մաղթեց բազում հաջողություններ և հաջողված նոր նախագծեր։ Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը նշեց, որ այսօր Սահակ Սահակյանի թանգարանը մեկ խնդիր ունի. անհրաժեշտ է քաղաքի որոշ հատվածներում ցուցանակ տեղադրել, որպեսզի թե տեղացիները, թե հյուրերը իմանան թանգարանի գտնվելու վայրը։ Քաղաքապետը նշեց, որ այդ հարցին ևս լուծում կտրվի։